Կապանի քաղաքապետարանի եւ Counterpart International կազմակերպության համատեղ իրականացրած մոտ 40 միլիոն դրամ ընդհանուր արժողությամբ հերթական ծրագրով 2014 թվականին քաղաքապետարանում ներդրվել է քաղաքացիների սպասարկման 1 պատուհանի սկզբունքը եւ էլեկտրոնային փաստաթղթած շրջանառության համակարգը, որոնց նպատակը բնակչության սպասարկման բարձր որակի ապահովումն է։ Համակարգը ի սկզբանե նախատեսել է բնակիչների եւ քաղաքապետարանի շփման հեշտացում, ինչին էլ որ ծառայում է, այդ նպատակը իրեն արդարացնում է։ Բնակիչները շատ հեշտ, շատ արագ կողնորոշվեցին, այսպես մեկ պատուհանի սկզբունքով քաղաքապետարանի ծառայությունից օգտվելը, գրությունների պատասխան ստանալը նրանց համար բնականաբար ավելի հարմար է, բնակիչը չի ընկնում կաբինետից կաբինետ, այլ ներկայացնելով իր դիմումը ստանում է, եթե ցանկանում է, ստանում է որոշակի ծածկագիր եւ նա կարող է տանը նստած համակարգչի միջոցով հետեւել իր դիմումի ընթացքին, որ բաժնին է հասցեագրվել, ինչ կատարման ժամկետ է տրվել այդ դիմումի համար, եւ բնականաբար ծառայությունների մատուցումը ուրիշ որակական աստիճանով է կատարվում։ Ստացվող դիմումների քանակն ու բովանդակությունը հիմնականում չեն փոխվել, ասում է Աննա Գաբրիելյանը։ 14 թվականին, եթե ունեցել ենք 3306 ընդհանուր դիմում, գրություն, հայտ, առաջարկություն, 15 թվականին դրանք մոտ 300-ով ավելացել են, 3607 դիմում, գրություն, դրանց մոտ կեսը հիմնարկներից, իրավաբանական անձանցից արված գրություն, առաջարկություն, հարցումներ են, մնացածը բնակիչների դիմում առաջարկություններն են։ Ստատիստիկ տվյալներով չեմ կարող ասել, թե ինչքան է բավարարվել, բայց մեծ մասամբ իհարկե դիմում են հոխհատկացումների խնդրանքով, օրհասական սոցիալական օգնության խնդրանքով, քաղաքապետարանը ձգտում է բավարարել, որքան հնարավոր է ավելի շատ դիմումների։ Աշխատանքի տեղավորման հարցով ունենք, շատ ունենք դիմումներ, ցավոք դրանց մեծ մասը ուղղակի հաշվառվում եւ սպասում են, որովհետեւ հնարավորություն չունենք դրանց ընդառաջելու։ Սոցիալական օգնության հարցով իհարկե դիմումներ շատ-շատ են, այսօրվա տնտեսական իրավիճակը թույլ չի տալիս, որ դրանք պակասեն, ձգտում ենք բավարարել, ինչքան հնարավոր է, դա մեծ մասամբ մեզանից կախված չէ, երբեմն գումարով, երբեմն այլ կազմակերպությունների ենք խնդրում, որ նրանք աջակցեն, մենք տալիս ենք ցուցակները, երբեմն սննդի օգնություն ենք տալիս, միջնորդում ենք, ասենք, այլ կազմակերպությունների, որ բնակիչը միանգամից այնտեղ դիմի, ձգտում ենք էլի օգնել մեր բնակիչներին։ Իհարկե լինում են մարդիկ, հիմնականում տարեց, թոշակառու, ովքեր չեն տիրապետում համակարգչին եւ նրանց խորթ է այս համակարգը։ Իսկապես մարդիկ կան, որոնք ծանոթ չեն համակարգչային գրագիտություն չունեն, նրանք լրիվ ազատ են տրադիցիոն եղանակով իրենց դիմումը գրելու, իրենց մնացած աշխատանքները անելու։ Մեր աշխատակիցները միշտ էլ պատրաստակամորեն օգնում են եւ ձևակերպումների համար, դա թղթին հանձնելու հարցերում, ամեն ձևի փորձում ենք ընդառաջել բնակչին։ Համակարգի պատասխանատուների խոսքով այն իսկապես անհրաժեշտ էր։ Համակարգի ներդրումով մեր աշխատանքն էլ հեշտացավ, քաղաքացիների համար էլ ավելի հեշտացավ շփումը քաղաքապետարանի հետ։ Կարծում եմ, այո, իր նպատակին ծառայում է